Եթե մեկը տեսնե, որ իր եղբայրը ոչ մահացու մեղք մկործեց, թող խնդրե ու Աստված կյանք պիտի տա այն մահացու չեղած մեղքը կործողին։ Մեղքա որ մահացու է, չմսեր թե անոր համար խնդրե։ Ամեն անիրավություն մեղք է, բայց մեղքա որ մահացու չէ։ Գիտենք թե ան որ ասծմե ծնած է, մեղք չի կործեր, ան որ ասմե ծնած է իր անձը գբահե ու չարը անոր չի թփչիր։ Այս հատվածը որ կգարտանք, ես ասոր մեջ հadouk շնորհք մը գտեսնեմ, հadouk քեղեցկությունը գտեսնեմ, հadouk եկեղեցական կյանքի քեղեցկությունը գտեսնեմ։ Այս հատվածի մեջ 16-րդ համարի վրա պիտի կենտրոնանանք, որը գսե եթե մեկը տեսնե իր եղբայրը ոչ մահացու մեղք մկործեց, թող խնդրե ու Աստված կյանք պիտի տա այն մահացու չեղած մեղք կործողին։ Մեղքա որ մահացու է, չմսեր թե անոր համար խնդրե։ Աստվածաշունչը մեզի կսորվեցնե, որ քրիստոնեական աշխարհի մեջ 3 տեսակի բարեխոսներ կան։ Առաջին բարեխոսը, գարտում ենք առաջին Հովաննու մեջ, երկրորդ գլխու մեջ, 1 եւ 2 համարների մեջ, որ Տեր Հիսուսը Հոր Աստծո աչք կողմն է եւ մեզ համար բարեխոսություն կնե։ Երկրորդ բարեխոսը Սուրբ Հոգին է, Հռոմեացիս 8-րդ գլխու մեջ 26-27-րդ համարի մեջ կտեսնենք, որ նա մեզ համար բարեխոսում է, երբ որ մենք դգարենք, դգարության մեջ ենք, մի քիչ հետո գանցենք դրան, եւ երրորդ բարեխոսը մենք ենք, որպես եկեղեցի սուրբերը սուրբերու համար բարեխոսություն ունեն, բայց աբրող սուրբերը, ոչ թե երկինք կացող սուրբերը, երկրի վրա աբրող սուրբերը։ Աստծո խոսքը մեզի գսե, որ մենք որպես Աստծո զավակներ պետք ունենք իրար համար աղոթք կնել։ Եկեղեցին առանց աղոթքի եկեղեցի չգնար գոչվի։ Մենք պետք է սորվենք, վարժեցենք աղոթքի կյանքի մեր անձերը։ Դա հեշտ բան չէ, թիրուն չէ։ Պետք է մենք մեզ վարժեցնենք աղոթքի կյանքի։ Մենք որպես քրիստոնյաներ գանչված ենք, աղոթքը մեր շնչառությունն է։ Մենք առանց շունչի չեն գնար ապրել։ Քրիստոնյաները առանց աղոթքի կյանքի չեն ապրելու։ Չեն գնար ապրել։ Կարող ես ապրել, բայց ոչ քրիստոնեական կյանքով սկզբունքներ եւ ոչ Աստծո ուզածի պես։ Առաջին Հովաննի երկրորդ գլխու մեջ գսե Աստծո խոսքը, որտեղներ գսե, այս բաները քրիստի ցեզի գկրեմ, որբեսի մեղք չկործեք։ Աստծո գամքն է, որ մեղք չկործենք, բայց գսե, եթե մեկը մեղք կործելու ըլլա, թող գսե վստահ լա որ հորը մոտ բարեխոսը ունի եւ այդ բարեխոսի անունը Հիսուս Քրիստոս, արդար բարեխոսը եւ շատ հետաքրքիր համար մգա երկրորդ համարի մեջ գսե անիգա մեր մեղքերուն կավություն է։ Որոշ հավատացիաներ կան այդտեղ վերջագետ են դնում, չեն ուզում շարունակել համարը։ Եվ հավատացիաներ կան, որ հավատում են, որ Քրիստոս կավություն եղավ միայն հավատացիաներու համար։ Սա սխալ է, սա մոլորություն է։ Քրիստոս իր կյանքը չդվավ միայն հավատացիաներու համար, չդվավ իր կյանքը միայն ընդրվածներու համար։ Եթե այս գետի վրա գենանք, մենք ծայրահեղության գերտանք եւ լավ դեղ չենք հասելու։ Կարող ասես ես այս բանը չեմ ասում, ինչի մասն ես խոսում, ով որ գիտե կհասկանես ինչ եմ ասում։ Քրիստոս մերավ ոչ միայն հավատացիաներու համար, համարը գսե ոչ միայն մեզի համար եւ ոչ միայն մերիներուն, հապա բոլոր աշխարհի համար Քրիստոս կավություն եղավ։ Քրիստոս փրկության կորձը բոլորի համար ըրավ եւ ոչ միայն ընդրյաներու համար։ Ուրեմն այս ճշմարտությունը երբ որ ես կգարտամ, իմ հոգիս կզորանա։ Ես ուրախ կլամ։ Եվ երբ որ ես մեղքի մեջ կլամ կամ դժվարության մեջ կլամ, նեղության մեջ կլինեմ, գիտեմ որ ինչ որ գիտեմ որ Տեր Հիսուսը Աստծո աչք կողմը նստած եւ ինձ համար բարեխոսություն ունի։ Այս բանը ինձ ուրախություն կուտա եւ ուժ կուտա առաջ երթալու։ Ինչու՞ համար Տեր Հիսուսը բարեխոսություն ունի, որբեսի Աստված մեզի օգնե, որբեսի մենք զղջանք։ Այդ բարեխոսությունը մեզի պետք է որբեսի մենք նորոգվենք, որբեսի մենք առաջ երթանք։ Այդ բարեխոսությունը մեզի պետք է որ Աստված մեզ չբաճե։ Աստված մեզ երբ որ գտեսնե, մեզի գտեսե Քրիստոսի արյան տակ։ Այդ ստատուսը բայելու համար մենք պետք ունենք ամեն օր մաքրվելու եւ Քրիստոս Աստծո առջեւ մեզ համար ամեն օր բարեխոսություն գնե եւ երկինքը միշտ բարեխոսական այդ հոգին դիրում է երկինքի մեջ։ Երկինքի մեջ արցագուր չի գա, հանգիստ չի գա, երկինքի մեջ օրը 24 ժամ աշխատանք կա եւ Տեր Հիսուսը աշխատում է եւ Աստծո աչք կողմը մեզ համար բարեխոսություն կունի եւ Աստծո համար Տեր Հիսուսի ըրած բարեխոսությունը 100% ընդունելի է իր ուզածի պես իր գամքի համաձայն է սրա վրա շատ չեմ ուզել կենտրոնանալ ուրեմն այստեղ տեսնում ենք առաջինը Տեր Հիսուս աղոթում է կամ բարեխոսում է ում համար սուրբերու համար
Լավ, երկրորդ։ Դեսում ենք, որ Սուրբ Հոգին մեզ համար բարեխոսություն գնե։ Երբ որ գբանանք Հռոմայացիս թուղթը եւ 8-րդ գլուխը գնայինք, 26-րդ համարը գսե նույնպես հոգինալ օգնության կհասի մեր դգարություններուն, քանզի ինչու եւ ինչպես աղոթելու են գսե չեն գիտեր, բայց ինքը հոգին բարեխոս կլա մեզի համար անբարբար հրաչանքներով։ Այս հատվածը երբեք լեզուներու մասին չի խոսիր։ Հեչ գապ չունի լեզուներու հետ։ Ուրեմն Աստված իր ամբողջ էությամբ հավատացյալներու մեջ է ապրում Սուրբ Հոգի միջոցով եւ Սուրբ Հոգին մեզի համար բարեխոսություն գնե Աստծո առջև։ Մենք դարբեր դժվարություններով ենք անցնում։ Որպես լավ հասկանանք այս հատվածը պետք է 8-րդ գլուխը 18-ից մինչև 28-7-ը գարտանք, որ գիտնանք ինչի մասին է խոսում։ Հավատացյալներս ապրում ենք շատ չար օրերու մեջ, շատ վատ ժամանակներու մեջ ենք ապրում։ Եվ այս չար օրերու պատճառով մենք հաջողակի ցավեր ենք ունենում։ Երբ որ անարդարություն կտեսենք մեր 4 կողմը, երբ որ գվազենք դեղ չենք հասնում, երբ որ աշխատենք մեր աշխատանքը թիմացը գկողնա մեզի, լիքը ցավեր եւ ամենաշատը մենք ենք ցավում երկրի վրա։ Գիտեք, որովհետեւ մենք արդարության համը արեր ենք։ Աշխարհիկները չունին այդ ցավը, ինչքան որ մենք ցավ ունենք։ Եվ Աստծո խոսքը գսե, որ երբ որ մենք այդ ցավերու մեջ ենք, անարդարության մեջ ենք, դժվարություններով ենք անցնում։ Չգիտեմ ձեր հետ եղել է, բայց հետս եղել է։ Ես երբ որ ուզեցել եմ շատ ցավի ժամանակ աղոթեմ բարերս կորսվում են։ Գալիս եմ դերոջը առջև, բայց բարեր չեմ գտնում։ Գիտեք ինչ կուկա միտքիս մեջ, ասեմ դեր դու ամեն բան գիտես։ Ամեն բան գիտես։ Ինչս եմ քեզի։ Ասին ցավերու ժամանակ գիտեք բարերը փախնում են, գիտեք դրա դեղ ինչա գալիս։ Հոգոցները գալիս։ Ուրիշ ցավեր, այդ ցավի ցայները գալիս։ Ախ, ասում ես դեր, ախ, ուրիշ բան չունեմ ասելու։ Եվ այդ ցավի վիշտի մեջ ինչ կնե Սուրբ Հոգին մեր այս ցավերը գթարգմանե Աստծո առջև իր ցևով եւ Աստված Սուրբ Հոգի մտքին թարգմանություն հասկանալով մեզի օգնության կհասնի։ Հռոմայացիս 8:23-ի մեջ կսե, որ մենք հարաճում ենք եւ մեր անձերը որդեգրության կսպասենք, մեր մարմնեն դուրս ելելու կսպասենք։ Շատ հաջող դեպքերու մեջ ենք ընկնում եւ ասում ենք դեր Հիսուս երբ պիտի կաս, Երանի շուտ կաս, որովհետեւ անարդարություն եւ այդ ցավը մեզի խեղդում է։ 22-րդ համարի մեջ կսե, ոչ թե միայն մենք ենք ցավում, ասում ամբողջ ստեղծագործությունը ցավում է, ձննտական ցավի պես։ Պատկերացնում եք ձննտական ցավը ժամանակավոր է, բայց մենք որ հավատացյալներ ենք, մենք կարծես է այս ձննտական ցավը չի գնում, միշտ դրա մեջ ենք։ Եվ այդ ցավն է, որ մեզի մեկ ինչ կնե մեր պերանները գփագե չենք գիտեր ինչ պիտի խոսենք դրա համար Սուրբ Հոգին մեզի օգնության կհասնի օգնություն իր օգնությունը գուտա մեզի եւ Աստծո արչեւ կներկայացնե մեր պետքը մեր ցավը եւ Աստված ինչ կսե 27-րդ համարի մեջ եւ սրդերը քնողը գիտե Հոգին ինչ խորելը քանզի Աստծո գամքին համեմատ բարեխոսություն գնե սուրբերու համար փառք Աստծո Սուրբ Հոգի համար եթե մենք Սուրբ Հոգին չունենայինք մենք որ պիտի սկայինք մեզի Աստծո խոսքը մեզի նաև երրորդ տեսակի բարեխոսության մասին կխոսի սուրբերու համար բարեխոսեն 16-րդ համարը գսե եթե մեկը տեսնե որ եղբայրը ոչ մահացու մեղ գործեր է թող խնդրե անոր համար թող խնդրե շատ հաջող մենք որպես քրիստոնյաներ գարտում ենք առաջին Հովանու 5-րդ գլուխը երբ որ գալիս ենք 16-րդ համարին փախնում ենք չենք ուզում գարտանք, որովհետև այդտեղ մահացու մեղքը տեսնում ենք եւ մահացու մեղքը գարտав ժամանակ չոքերից թուլանում է եւ կարծում ենք եթե հիմա գարտանք այդտեղից հաստատ հեսա ձողակի մեջ կմտնենք մեկ էլ մահացու մեղ կնենք մեր մտքի մեջ կուկա դերիսյատ խոսքերը որ սա որ եթե մեկը Սուրբ Հոգին թեմ հայություն ունի անե եւ այդ հայությունը իր հայության պատճառով ինքը պիտի չներվիրեն բայց դրա հետ կապված չէ այստեղ Մենք գիտենք եկեղեցական կյանքի մեջ մարդիկ կան, որ մեղ կորեցին եւ անմիջապես Սուրբ Հոգին մահով պատճեց։ Պետք էր մահով պատճեր, որովհետեւ եկեղեցին շինվում էր։ Որովհետեւ հաստատվում էր, որովհետեւ եկեղեցին պետք է ամրանար եւ պետք է եկեղեցի մեջի ատգեղդերը դուրս ելեր։ Չէր կարա եկեղեցի հիմքերը մաքուր չլիներ։ Դրա համար Սուրբ Հոգին առաջին տարի մեջ նաեւ մահով պատճեց։ Հիշում եք Անանիային եւ Սապիրային, երբ որ սուտ խոսեցան, ինչ եղավ։ Սուտ խոսելու պատճառով իրենք վճարեցին դրա համար, մահով վճարեցին։ Առաջին Կորինթացի մեջ գարտում ենք մարդիկ, ովքեր որ հաղորդյան են եկել եւ անարժանապար մոտեցան սեղանին եւ մահացան, վճարեցին դրա համար։ Ուրեմն շատ եկեք մահվա մասին չխոսենք։ Այստեղ հատվածը մահի մասին չէ, այստեղ հատվածը կյանքի մասին է։
Եկեք մահի վրա չգենանք, հապա կյանք դվող Աստծո վրա գենանք, որը պատրաստ է կյանք տալու։ Ուրեմն եթե մեկը տեսնի իր եղբայրը ոչ մահացու մեղ կորձերը թող խնդրի անոր, որովհետեւ լավ հասկանանք ասիգա, եկեք 14-րդ համարը գարտանք, 14-րդ համարեն կանք եւ գամած իջնենք ներքև։ Բացերեք չէ Աստվածաշունչը։ Ինչու փակել եք։ Բացեք, գարտալու բաներ ունենք։ Այո, ուրեմն մենք գսե համարցակությունը ունենք անորքով։ Այս համարցակությունը շատ կարևոր բան է մեզի համար։ Աստված մեզի համարցակություն կուտա։ Մենք որպես դերոջը զավակներ այս բառը լավ կհասկանանք, որպես հայրեր եւ մայրեր լավ կհասկանանք։ Մեր բզիկները որ գմեցնան, մենք իրենց թույլ կուտանք, որ իրենք մեզի համարցակ մոդենան, չգաշկանվեն, մեզ հետ խոսելու, հաղորդակցելու, խնդրելու, չնայած երբ որ մեր բզիկները մի քիչ մեծանում են, բադանի են դառնում, իրենց մոտ մի քիչ աննորմալ բաներ է դեղնում, բայց ոչինչ, հասկացեք, իրենք բադանի են դրա համար։ Փոխանակական քեզի ասեմ պայլուս հայրիկ, պայլուս մայրիկ գալիս ասում են բարև ցես, գալիս է օդար մարդուն են ասում, դու մտքիդ մեջ ասում ես քնա բաբայդ աս, արդեն բաբայն է ասում, բայց այդ համարցակությունը, որ դրված է մեզի, աննպատակ չէ դրված, եւ Աստված նպատակով դրված է մեզի։ Համարցակություն ունենք Աստծո մոտ, այդ համարցակության մեջ սեր կա, այդ համարցակության մեջ խնամք կա, ընտանեկան նվիրվածություն կա, զոհապերության փափակ կա։ Եվ երբ որ գերտանք Բողոս Արաքյալին, գսենք Բողոս Արաքյալը մեզի ասելիք ունիս համարցակության մասին, կասի այո, Եփեսացիս 3:12-ի մեջ ասել եմ դրա մասին, որով մենք ալ գսե համարցակություն ունենք, համարցակություն ու մոդենալու արտոնություն ունենք վստահությամբ իրեն հավատալով։ Ուրեմն այս համարցակությունը գախված չէ, թե ես ինչպիսի հոգևոր վիճակի մեջ եմ։ Ես այսօր լավ հոգևոր վիճակի մեջ եմ, ես լավ հոգևոր եմ, ուրեմն ես համարցակություն եմ, Աստված ինձ պետք է այդ համարցակություն տա։ Ես վիճակս լավ չէ, համարցակությունս կգործվի չէ, այդպես չէ։ Մենք միշտ Աստծո մոդենալու արտոնություն ենք համարցակությամբ։ Աստված դուրը միշտ բացած է։ Ես իմ զավակներուս համար միշտ հայր եմ։ Չկա վարգյամը, երկ վարգյամը, որ այդ բարական փոխվի։ Անկախ նրան զավակներս ինչ վիճակի մեջ են։ Համարցակություն ունենք եւ սա գախված չէ մեր հոգեվոր վիճակի մեջ։ Եբրայեցիս թուղթի քրողը 4:16-ի մեջ ինչ է ասում, համարցակությունով մոդենանք շնորհած աթորին, որբեսի ողորմություն ընդունենք ու շնորհ գտնենք պետք եղած ադենը մեզ օգնելու։ Ուրեմն երբ որ մենք համարցակություն ունենք եւ Աստծո մոդենանք, ակնկալիքով ենք մոդենում։ Ամոթ չէ Աստծո մոդենանք ակնկալիքով։ Ինքը մեր հայրն է, ինքը մեր սիրող հայրն է։ Ինքը իր ցերկերը միշտ բացող, բազուկները բացող հայրն է։ Ակնկալիքով գմոդենանք եւ այդ ակնկալիքը մեզի ուժ կուտա, որ շարունակենք Քրիստոսի համար ապրել։ Բայց գիտեք, մարդկության եւ Աստծո տշնամի սատանան ինչ կուկա քեզի գսե, ամոթ չէ քեզի։ Ոնց մոդենաս Աստծուն։ Հələ մտ քեդինը մտնես, էս ինչ վիճակ է։ Էս Աստծո կարաս մոդենաս եւ ինչ անում, մեր մեջին գողանում է այդ իրավունքը, այդ համարցակությունը, որ թիականության այդ իրավունքը մեզ մեկ քողանում եւ մեզի օդարացնում է Աստծուց։ Սկուշ պետք է լանք։ Մենք միշտ համարցակություն ունենք Հոր Աստծո առջև իրեն մոդենալու եւ օգնություն խնդրելու եւ Աստված պատրաստ է եւ գուզե մեզի օգնե։ Ուրեմն հավատացյալները 24 ժամ այս արտոնություն ունին եւ չի փակվի երբեք երկնքի տուրը եւ Աստված միշտ պատրաստ է մեզ լսելու։ 14-րդ համարը գսե մենք համարցակություն ունենք անորքով եւ գիտենք թե ինչ որ խնդրելու լանք իր գամքի համեմատ դերը մեզի լսե։ Եթե գլսե ուրեմն պիտի պատասխանը 15-ի մեջ այդպես գսե։ Ուրեմն այս համարը կապված է, այս համարները որ շարունակենք 16-ի հետ կապված։ Չենք կարա 16-րդ համարը բոգենք եւ ասենք չէ 16 համար ավերորդ է, որովհետեւ 14 եւ 15-րդ համարերը բացատրությունն են 16-ի համար։ Այսինքն օղակի պես իրար հետ կապված են։ Մենք Աստծո գամքի համաձայն երբ որ աղոթենք Աստված կլսե։ Ինչ է Աստծո գամքի համաձայն աղոթքը, որ այստեղ կրնանք տեսնել, սուրբերը սուրբերու համար աղոթեն։ Դա Աստծո գամքի համաձայն եղած աղոթքն է։ Սուրբերը սուրբերու համար բարեխոսեն, բարի բաներ խոսեն։ Եկեղեցի մեջ մենք պետք է միշտ բարի բաներ խոսենք։ Եղբայրները եղբայրներու համար բարի բաներ խոսեն։ Քույրերը քույրերուն ականջներուն բարի բաներ խոսեն։ Այս բարությունը պետք է լեցված լինի եկեղեցի մեջ։ Սուրբ Օգու 6-րդ բդուղը ինչ է։ Բարություն, սեր, հետս կրկնեք մտքի մեջ, եթե չեք հիշում, սեր, խնդություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն,
բարություն, հետո կշարունակենք, ոչինչ, գիտեմ որ գիտեք։ Բարությունը պետք է լեցվի եկեց մեջ եւ մեր մեջ լիքը բարություն պետք է լա։ Մեր Աստված բարի է։ Դեր Հիսուսը բարի է։ Եվ բարեխոսությունը բարությունեն դուրս կգա։ Եթե ես լեզուս չար բաներ խոսելու վարժ է, այսօր ժամանակն է որ մի հատ մաքրենք մեր լեզուները։ Այսօր ժամանակ որ մեր մտքերը մաքրենք, մեր ցերքերը մաքրենք, մեր ոտքերը մաքրենք, մեր սրտերը մաքրենք, այսօր լվացվելու օրն է։ Այսօր պետք է լվացվենք, այսօր պետք է հիշենք որ մենք բարենք, ոչ թե այսօր մենք պետք է սկսենք բարի լանք, չէ։ Մենք բարի ենք, դերոջը հոգի մեզի դրա մեջ է դանում, բայց լինում է որովհետև մենք չար աշխարհի մեջ ենք ապրում, ազդվում ենք չար աշխարհի չար լուրերից, չար ընկերակցության պատճառով մենք սկսում մեր մեջ այդ բարության մագարտակ իջնի, սկսում է ուրիշ մագարտակ մեր մոտ բարձրանա, ուրեմն իրարու օգնենք, որ մենք բարիք ընենք իրարու, բարի բդուղը մեր մեջ լինի եւ արձածի։ Ուրեմն 18-րդ համարին գուզեմ թռնեմ, որովհետեւ 16-ի մեկ անգամ 18-րդ համարը գսե գիտենք թե ան որ ասմետ ծնած է մեղ չի կործեր, ան որ ասմետ ծնած է իր անձը գբահե եւ չարը անոր չի թփչիր։ Ուրեմն մենք գիտենք որ ան որ ասմետ ծնած է մեղ չի կործեր։ Մենք մեղ չենք կործում։ Աստված մեզի երկնքեն գնայի, Քրիստոսի արյան դակ գնայի եւ կդեսնե մեզի միշտ մաքուր, միշտ արդար։ Այնքան ժամանակ որ ես Քրիստոսի արյան դակ եմ, Աստված ինձ մաքուր կդեսնե։ Բայց հիմա բիդեսես բայց իրական կյանքի մեջ գիտես մենք մեղքեր կործում ենք այո համարը այդպես կմեկնաբանվի ան որ ասմե ծնած է մեղքը չի սիրեր մեղքին չի գնում մեղքի մեջ չի ապրում չի շարունակեր ապրել ինչու որովհետև Սուրբ Օքին մեզի գոքնե որբեսի մեղք չկործենք եւ եթե մեղք կործենք Սուրբ Օքին մեզի գոքնե որբեսի մենք մաքրվենք եւ մեր մեղքերը խոստովանենք եւ Տերոջ առջեւ մաքուր լինենք ուրեմն այս համարը ասում է որ Տերոջ վերեն ծնվածները մեղք չեն կործում ճիշտ է բայց 16-րդ համարը ինչ կսե եթե մեկը տեսնե որ իր եղբայրը մեղք կործեր է եւ մեղքի մեջ է ապրում համարը սրա մասին է խոսում Մարդիկ կան, որ մեղքի մեջ են ապրում եւ այդտեղից դուրս չեն գարական։ Չեն գարական, որովհետեւ չեն ուզեր։ Չեն գարական, որովհետեւ ուժ չունին։ Չեն գարական, որովհետեւ ընկած են եւ մեկ իրենց պետք է ցերկ մեկն է, որ դուրս անե այդ ցերկ մեկնողը չի գա։ Ինչու չի գա, որովհետեւ եկեցին թմրած է, որովհետեւ ես անհոգ եմ, որովհետեւ ես միան իմ անձս կսիրեմ։ Որովհետեւ ես կուզեմ միան ես Աստծո խոսքը մեզի այսպես գսորվեցնե որ մեկս մյուսի հանդեպ հոգադարություն ունենք, սեր ունենք, խնամք ունենք։ Ուրեմն եթե մեկը տեսնե թե իր եղբայրը մեղքի մեջ ապրում։ Գիտեք, շատ կարևոր է Աստծո խոսքի մեջ եղած բառերը ճիշտ հասկանալ։ Եթե մեկը տեսնե տեսնող աչքեր, արդյոք դու այդ աչքերը ունիս որ տեսնես եղբայրդ մեղքի մեջ եւ փոխանակ իր հասցեն չարախոսես պամպասակի խումբեր բացես խոսակցության մեծամասնություն իր մասիմյան չար բաները լա եթե մեկը տեսնե իր եղբայրը մեղքի մեջ կապրի ինչ կնե Աստված գուզե որ մենք լավ աչքեր ունենանք այս աչքերը լավ բաներ տեսնեն անկամ եթե մեր եղբայրը վատ վիճակի մեջ է մեղքի մեջ է Աստված գուզե տեսնենք իրեն լավ ցևով Լավոտիկե եկեղեցին լավ գտեսներ երբ որ Տեր Հիսուսը հետո խոսեցավ սա որ դու գույր եք չեք կարա տեսնեք ինչու չեք կարա տեսնեք որովհետև այդ աչքերը որ ժամանակին Աստված դված է լավ տեսնելու համար այնքան վատ բաներ ա տեսել որ անգամ լավ բաներ տեսնեն վատ բաներ ա տեսնում մեջը կարծեմ հասկանում եք ինչ եմ ասում չէ հասկանում եք չէ ան որ եթե մեկը գտեսնե թե իր եղբայրը ինչպես տեսնե հասկանալով տեսնե ցավով տեսնե խղճով տեսնե ասին կուտ ունենա իր մեջը ոչ թե քննադատելով դադաբարդելով կամ մեղադրելով Աստված կխոսի այն անձերոդ ովքեր որ այս տեսակի դեսություն ունին եւ Աստված օրտնելու է այն մարդկանց ովքեր որ այսպես կարող են տեսնել եթե մեկը տեսնե որ իր եղբայրը մեղքի մեջ է ապրում ինչու համար մեղքի մեջ է ապրում որովհետեւ ինքը հիվանդացեր է մեղք կործեց ընկավ մեջ եւ չի գնա դուրս կա եւ հիվանդացեր է եւ պետք ունի եղբայրները գնան իր գողը գայնելու Հակոբոս 5-րդ գլուխ 14-ին 15-րդ համարը որովհետեւ այս եղբայրը ոտքերը թուրցած է ցերքերը թուրցած է դրա համար մեղքի մեջ է ապրում Եբրայեցիս 12:12 որովհետեւ այս եղբայրը գասկածամիտ է գասկածներով լեցուն է եւ երկու մտքի վրա է գաղում
Երրորդ թագավորաց 18:21, որովհետև այս եղբայրը քայթագղած է։ Եկեցի չուզեր կալ։ Ինչու եկեցի չուզեր կալ։ Հոգնեցա, եկեցի գերտամ, նույն բատկամը 4 անգամ գլսեմ։ Հոգնեցա, բան չկա։ Խոսողը խոսում է, բայց բան չեմ հասկանում։ Հոգնեցա այդ հեքիաթներից, պատմություններից։ Մի հատ բան դուր որ ուդեմ հոգիս աճի, մեծնա։ Չեմ ուզեր կալ եկեցի, եթե այդպես է եկեցին չեմ ուզեր կալ։ Ես ասում, եթե այդպես է եկեցի, գամենակ եկեցի մը գա, ու ավելավ է չերտաս, գհոգնես, գքայթաղիս։ Ինչու քայթակությունները շատացած են 18:6-ի մեջ, այս բանը կտեսնենք։ Որովհետև ինչու՞ այս եղբայրը չգնար ոտքի էլ է, ինչու՞ մեղքի մեջ կապրի, որովհետև հրաբուրված է աշխարհեն։ Որովհետև աշխարհը աչքերը գուրցուցեր է։ Որովհետև քայթագած է աշխարհեն, հոգսերով լեցված է եւ լիքը բաժաններ կրնանք դնել։ Ուրեմն այս մեղքի պատճառով, մեղքի մեջ ապրելու պատճառով հավատացյալի մեջ գիտեք ինչ կլա։ Երբ որ ես մեղքի մեջ եմ ապրում եւ այդտեղ եմ մնում եւ այդտեղ շարունակում եմ մնալ, ինչ կլա, գիտեք, իմ մեջ եղած լույսը գմարի։ Եվ ես որպես լուսավոր դառնում եմ խավար, մեջս խավար, դուրսս խավար եւ ես ինձ կգործնեմ։ Ինչ կլա, Սուրբ Քիրքի բարերով իմ մեջս հոգին գդրդմի։ Իմ մեջս հոգին գմարի։ Այսպիսի եղբայրներ կան, այո, այսպիսի քույրեր կան, այո։ Հակոբոս 5:19-ի մեջ գսե, եղբայրներ, եթե ցեզ մեկը ճշմարտություն մոլորի, մեկը թողզանի գա դարձի բերե։ Եվ եթե դարձի բերե, շատ մեղքերի բազմություն գծածկվի։ Գերտաս ինչ պիտնես աս եղբորը կամ քրոջը, գերտաս հետը գխոսիս։ Գխոսիս չի հասկնա, չի պատկերացեր, որտեղ բռնված է, որտեղ չի իր միտքը խավարած է։ Գտանես ուրիշ մեկը հետ, կամ ուրիշ մեկ գերտա չի հասկնար, գապված է մեղքի հետ, նեղացած է, քեզ մե նեղացած է, գսե որ ես ընկած է դու ուր էիր։ Ինք իրեն գբաճ է։ Թող ոչինչ, թող այդպես էլ լակր խոսել։ Ես իմ անցից դերմ, ես ինչ գուզեմ, եւ սկսում է ինք իրեն բաճի։ Սրանք ինչ որ ասում իրականություններ են, պետք է տեսնենք մեր կյանքի մեջ, մեր շրջապատի մեջ կան կամ չկան։ Շատ մարդիկ վիրավորված են, դերոջը չեն ուզեր երթան մեր պատճառով, մեր անհոգությանը, մեր անձնասիրության պատճառով։ Ինչ ենք, այսպիսի մարդկանց մոռնանք իրենց, դադարենք, իրենց դժոխք ուղարկենք, բաճենք իրենց, անիծենք իրենց դժոխք երթալու։ Դուք ինչ անիծ են, մենք չենք գիտեր ինչպես անիծենք։ Որ ասում ենք ջանդամ լի թողնի, ջանդամը գիտեք ինչ է։ Ջանդամը դժոխք կնշանակե։ Արաբերեն մեջ դժոխք կնշանակե։ Եղբորը դժոխք է ուղարկում։ Սկուշ պետք է լանք, գիտնանք ինչ կխոսենք, ինչու կխոսենք, կամ ինչ բարեր կհարդայդենք։ Ուրեմն այսպիսի եղբայրներուն կամ քույրերու հանդեպ հատուկ սեր եւ քուտ պետք է ունենանք։ Ղուկաս 22:31-ն 32 համարներու մեջ կգարտանք Դերիսի մասին։ Տեսեք ինչ կսե։ Սիմոն կսե, Ասադանան ցես փնդրեց, աշակերտներու համար կսե ցես փնդրեց, որ ծորենի պես խարբալ է կամ մաղ է։ Բայց ես քեզ համար աղոթեցի։ Չի ասում ես ցեզ համար աղոթեցի։ Այս հատվածը եթե սերդենք ժողովուրդ մոտ 3-4 ժամ պիտերտանք, բայց արագ պիտի անցնենք։ Բայց գսե ես քեզ համար Պետրոս Սիմոն աղոթեցի, որբեսի գսե քո հավատքը չբացի։ Դերը դեսավ որ Սիմոնի հավատքը պիտի բացի։ Բայց նաև դերը աղոթեց որբեսի ուժ ունենա ետ դառնալու եւ համարը գսե եւ երբ որ դու դարձիկաս քո եղբայրներ տալ հաստատես։ Ես ինչու համար պետք է եղբորս համար աղոթեմ, որբեսի ինքը դարձիկա եւ ինքը հաստատվի։ Շատ կարեւոր է։ Առաջին թագավորաց 12:23-ի մեջ Սամվել ասում էր Իսրայել ժողովրդին, բայց ես քավլիցի որ դերոջը դեմ մեղ կործեմ ցեզի համար աղոթք չնելով։ Լավ, ինչպես աղոթեմ։ Եղբորս համար ինչպես աղոթեմ։ Այդ եղբայրս որ չի հասկանում։ Մեղքի մեջ է։ Իմ սիրելի եղբայրս է, իմ զավակս կարող է դառնի, իմ ամուսինս, գինը, մեր գիները կարող է դառնի քո հայրը, քո մայրը, կամ մեկը որ գուքա եկեց, բայց հիմա չի գալիս։ Մեկը որ ժամանակին լուսավորվեցավ այստեղ։ Եվ քո անհոգության եւ իմ անհոգությանս պատճառով ինքը ուրիշ տեղ է։ Ամոթ մեզի։ Մեզի երեսի ամոթ գվայլ է։ Երբ որ մեր եղբայրներ որ ժամանակին գուքային եւ հիմա այստեղ չեն մեզի երեսի ամոթ կվայլ ուր են տեսնում ես գնացել են ավանդական եկեղեցիներ գնացել են ցանկ չունեցող եկեղեցիներու մեջ իրենք բրգված են այստեղ լույսը կդան բայց գնում են մերած եկեղեցիներ գնում են դեղեր որ չգիտեմ ինչ համար գնում են բաժարը չգիտեմ միգուցե քայթագած են միգուցե ուրիշ նպատակներով բայց ամոթ մեզ եթե մեր բաժարով մեկը քայթագի Քրիստոսեն եւ դերոջը հետ չշարունակե Ուրեմն ինչ ընեմ ես ինչպես աղոթեմ
Մատթեոս 6:6-ի մեջ ինչ ասում։ Քնա եւ անգյուները, Պողոսի անգյունը գայնիր, եկեցի մեջ բարձացան եղբորդ անունը դուր, մետ իրեն խայդարակի աղոտ քրեր համար եւ Աստված պիտի լսե պիտի պարավորվի։ Ինչ ասում 6:6-ի մեջ քնա գսեն մդիր ներքին սենյակը։ Մդիր թակուն դեղը, թող մարդ չիմանա, թող եղբայրը դար չիմանա որ դու իրեն համար աղոտ ես։ Ոչ թե ինչպես ոմանք ավետարանականներս ովքեր այս ճշմարտության հետևորդներ են ավետարանին կհավատանք եւ խոսքը կարոզենք շատ կսիրենք երտակ մեկ մեզ ցույց տանք գիտես եղբայրս քեզ համար աղոթեցի էհա աղոթեցի լավ էր լուր մնա ասվա հայրդ որ եկինքն է խախտուկը գտեսնե քեզ հայտնաբես հադություն պիտն է ինչ պետք ունիս ցույց տալու որ ես քեզ համար աղոթեցի է լավ վարսկը տարիր ապրես զապարում արի մի հատ գլուխդ մազեր չոյեմ կնա լավ զգա քեզի շատ այդպիսի կեղծիկներ կան մեր մեջ սկուշ պիտելանք աղոթում ես թակուներ է խախտի է հայրդ որ խախտի գտեսնե քեզ հայտնաբես հադություն պիտն է Միգուցե այստեղ չէ, երկինքի մեջ, մեր վարձքը մենք երկինք պիտի ստանանք, այստեղ չենք ուզեր ստանալ, չնայած Աստված այնքան բարի է, որ այստեղ նաև մեզի վարձադրում է, ուրեմն մտիր քո ներքին սենյակդ եւ աղոթք կրե, ինչպես աղոթք կրե, այնպես որ թուն եւ Աստված իրար հետ խոսիկ, իր ագանչին զրուցե եւ բատմե, ինչպես որ Սամվել անում էր, Թագավորացի մեջ 8:21-ի մեջ առաջին Թագավորոց ասում է Սամվել դերոջը ագանչներուն կբատմեր, ինչ գեղեցիկ աղոթքի ցևը, քնա ինչս է քո հորդ, քնա Եղբորդ մասին դերոջը խնդրե, աղաչե, ցավ քաշերին համար։ Գիտեք, մենք որպես եկեղեցի պետք է Քրիստոսի սերը մեր մեջ լա, կորձնական սեր պետք է լա մեր մեջ։ Պետք է եղբորս համար ցավ քաշեմ։ Ասե դեր ողորմե իրեն։ Ասե դեր մի հիշիր մեր առաջվա անօրությունները։ Հաբա ճուդով թող հասնի մեզ քո ողորմությունները։ Ինչու հետանոսներս են, ուր է անոնց Աստվածը։ Ինչու հետանոսներս են։ Ուրեմն, ինչպես պիտի խնդրենք թաց աչքերով խնդրենք հետևողականությամբ խնդրենք սուրբ ձեռքեր բարձրացնելով խնդրենք ինչպես պիտի խնդրենք լեցուն սիրով քութով եւ ողորմությամբ սա է դերոջ եկեղեցին սա է այն եկեղեցին որ դերը երկրի վրա դրա որպես լույս եթե մենք այս խոսքերը եւ այս ճշմարտությունները մեզի համար վերացական լինեն կամ արդասանելու խոսքերն են վայ մեզի ամոթը մեզի ամոթ մեզի մենք պետք է խոսքով ապրենք ճշմարտության խոսքով ապրենք որբեսի ցույց տանք այն սերը որ Աստված մեր մեջ դրած է առաջին Պետրոս 4:8-ի մեջ կսե իրարու հանդեպ ինչպիսի սեր ունեցեք սրդանց սեր ունեցեք վասնզի սերը մեղքերի բազմությունը ինչ կնե գծածկե օխ ես ինչ անուշ համարում է ինչ գեղեցիկ համարում է որ մենք սիրով առաջնորդվելով մեր եղբոր եղած ամոթը մերգությունը գծածկենք նոյի այդ ամբետք զավագի նման չլնենք որ մեր եղբորը ամոթը բաբայի ամոթը դեսավ քնած եւ բատմեց իր եղբայրներուն ընդհանրակ մուս երկուսի նման լինենք ծածկենք մեր եղբորը ամոթը չխայդարագենք Աստված այդպես մեզի գուզենենք Աստված գուզե որ մենք այդպես օրտնված լինենք երբ որ մենք այս վիճակի մեջ կլանք գիտեք ինչ կլա երկինքը կշարժի Երկինքը կշարժի, եկեղեցին կշարժվի։ Երբ որ Սուրբ Հոգին գտեսնե որ մենք այսպիսի սիրով կապրենք, հեղափոխություն կնե եկեղեցի մեջ։ Մեզի պիտի ցնցե, չգնար եկեղեցին բաղը լա։ Երբ որ եղբայրդ գմերնի, չգնա բաղը լա։ Եթե բաղ կլա, ուրեմն մենք մեր անձերը պետք է քննենք։ Մեր անձերը պետք է քննենք, թե արդյոք մենք հավատքի մեջ ենք կամ չէ։ Երկինք պետք է շարժվի։ Դերը այս տեսակի աղոթքները 14-րդ համարի մեջ կսե Աստծո գամքին համաձայն եղած աղոթքներ են։ Եվ ինչ պիտի գսե դերը կյանք պիտի դա։ Իմ բաժարով թեկուզ գնաս այդպես ասել։ Բայց գիտեք անմիջապես այդ պատասխանները կարող է չլինի։ Դու դեսես եղբայրդ մեղքի մեջ է ապրում եւ դու աղոթք ես անում իրան համար մի շաբաթ դեսում ես բամը չի փոխվիր։ Երկու շաբաթ, մի ամիս Երկու ամիս, մի դարի, երկու դարի, թեպքերն որ պետք է մենք երկար համբերությամբ աղոթենք, անդադար պետք է աղոթենք, անդադար աղոթենք մինչև որ Աստված իրեն սիրտը բանա, մինչև Աստված իր մտքին եւ սրտին տպնա։ Ես կհավատամ անարակ որդու հայրը ամեն օր դրա մոտ կայնած էր, աղոթում էր որ դերը իր զավակին խելքը գլուխ դե դարսե, խելք շնորհք դա իրեն,
Մինչև որ մի օր հայրը հերույն դեսավ իր զավակ եկավ, ասես օխ, այս ինչ լավ է, աղոթներս պատասխանեցավ եւ խոսքի մեջ կտեսնենք որ գարտան գսե, երբ որ իր խելքը իրեն դարձավ, երբ որ մտածեց, ասես լավ կլինի որ իմ հորս դունի երտամ։ Աղոթենք եղբայրներ քույրեր, չհոգնենք, մեր զավակները գնալ դժվար վիճակներով կանցին։ 14, 15, 16, 17 տարեկաններ չենք հասկանում իրենց, չենք հասկանում։ Որտեւ իրենք դարբեր ճշուններու մեջ են ապրում։ Մենք իրենց չենք կարող համատենք մեր օրերու, անցած օրերու կյանքին։ Իրենք լման ուրիշ աշխարհով են ապրում, ժողովուրդ։ Մենք իրենց համար պետք է աղոթենք, պաշտպանենք իրենց, ընդունենք իրենց ինչպես որ գա։ Մեր զավակները գարիք ունի մեզի, ոչ թե քննադատության, բաժամիջոցների, չէ։ Պետք է սեր դեսան, հոգադարություն, պետք է երկինքը դեսնե այդ ցավը մեր մեջ։ Պետք է դեսնե այդ ցավը։ Եվ երբ որ այդպես գլա երկինքը գուրախանա։ Ուրեմն եթե ամփոփենք մեր այսօրվա նյութը, խոսքը այդպես կսե, եթե մեկը տեսնե, որ եղբայրը ոչ մահացու մեղ կործեց, թող խնդրե ու Աստված կյանք պիտի տա։ Կյանքի Աստվածը այսօր կյանք կտա։ Ոչ թե անցյալի մեջ կյանք տվավ այսօր չի դար, այսօր կյանք կտա։ Արդյոք ես այդ կյանքի Աստծո հետ ապրում եմ, իր ուզած ցևով քայլում եմ կամ չէ։ Արդյոք իմ զավակներս պաշտպանված են։ Արդյոք ես ամեն օր Աստծո առջև կուքամ իրենց համար, ողորմություն կխնդրեմ, ասում դեր ները իրենց։ Ոչ թե դեր դες ինչ հարեցին այսօր ինձ չլսեցին։ Այդպես արա, չէ, ասա դեր ժամանակին հետդ լավ էին վազում, քեզ են ծառայում, աղոթում էին քեզի, բայց հիմա չգիտեմ ինչ եղավ իրենց հետ։ Բայց կուզեմ շարունակել քեզի վստահել։ Ոնց որ իրենց խելքը թրթուցած են։ Հիշում եք Նաբուկոդոնոսորին։ Երբ որ դերոջը թեմ իր բերանը փացավ, խելքը թրթուց, ինչ եղավ, քանզանի պես եղավ։ Շատ անգամ մենք մեր շուրջը տեսնում ենք մարդիկ, որ ժամանակին դերոջ հետ քայլում են եւ մի անգամից քազաններու պես են վարում։ Այո, պիտի վարվեն, որովհետեւ իրենց մեջ խաղաղություն չկա։ Խաղաղությունը գործընծեր են։ Սուրբ ոգի մարած է, դրդմած է եւ իրենք այդպես դարաբում են։ Մենք որպես եկեցի, եկեք իրարու շատ սիրենք, բինտ սիրենք, իրար համար աղոթենք եւ եթե տեսնենք եղբայրը մեղքի մեջ է ապրում, իրեն ոչ թե թադենք, ոչ թե ասենք ինչ լավ է որ չգա ինքը, կամ որ ինքը այսպես է, որովհետեւ ինքը այդպիսի մեկն էր, չէ։ Եկեք ողորմենք իրարու։ Ողորմենք եւ Աստված ինքը պիտի բարավորվի, եկեցին պիտի ծաղկի եւ Աստծո օրհնությունները պիտի լեցվի եկեցի մեջ։ Դերը թող մեզ օրհնե, այս ճշմարտությունները ոչ թե խոսքերը լան մեզի համար, հաբա միս եւ այրուն լան, կյանքը լան։ Եվ որ այդպես կլա, դերը երկինքեն կտեսնե, հավեսը կբացվի, սիրտը կուրախանա եւ գսե ասոնքին իմ զավակներս։ Եվ մեր դերոջը արժե երկրի վրա այս ցևով բատվենք։ Եկեք մեր դեր Աստծուն բատվենք իր խոսքին համաձայն ապրելով։ Դեր օրհնե մեզ բոլորիս։ Ամեն։